Մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը Վենուս կահույք սրահներում կգործեն մինչև 70% գների իջեցում։ Պարոն Աբրահամյանը ներկայացրել է մի նախագիծ, որը վերաբերմունք է առաջին հերթին մեր զինվորներին, զինվորականությանը, մարդկանց, ովքեր իրենց ամեն օրը վտանգում են իրենց կյանքը մեր երկրի, մեր հայրենիքի համար։ Հիմա ինձ մոտ տպավորություն է ստեղծվում, որ մենք ամբողջովին, նկատի ունեմ բոլորը, թե պատգամավորներին, թե կառավարությանը, պաշտպանության նախարարի տեղակալին լսելով, որ բոլորս ընդունում ենք հիմնականում այն, ինչ ներկայացրել է պարոն Աբրահամյանը, բայց չգիտես ինչի, ուզում ենք մի բան գտնենք, որ ինչ-որ բանին դեմ լինենք։ Հիմա ես այդ ինչ-որ բանի դեմ լինելուն եմ ասում, այս շատ լավ է, որ հիմիկ այսօր գործող ներկայիս օրենքներով թույլ է տրվում սպաներին վերապատրաստվել, նոր ինչ-որ մասնագիտություն ձեռք բերել կամ չգիտեմ կատարելագործվել, բայց միթե դա խոչընդոտ է, որ մենք ևս մի լրացուցիչ հնարավորություն տանք, որ սպան, ասենք թեկուս 45 տարեկանում, ցանկության դեպքում նոր մասնագիտություն ձեռք բերի։ Ես համաձայն եմ Մանուկյան Գեղամի հետ, և Հայկ Սարգսյանը երիտասարդ լինելով չի պատկերացնում, որ ասենք 38 տարեկանում էլ իրոք ցանկություն կունենան, որ սովորեն։ Չէ, նկատի ունեմ 38 տարեկանում, որ կսովորեն, որովհետև երբ որ մենք 38 էինք, ասում ենք, դե ինչ սովորենք, բայց երբ որ դառնում ես 50, ասում ես, ինչ սխալ արեցինք, որ 38-ում նոր մասնագիտություն ձեռք չբերեցինք։ Այնպես որ ես առաջարկում եմ կառավարությունը մի հատ էլ վերանայի, որովհետև երբ որ սկզբունքային լուրջ տարաձայնություն չկա, ես լավ օրենքը, լավ այն իմաստով, որ սա պետության մեր բոլորիս վերաբերմունքն է զինվորականների նկատմամբ, թույլ տանք, որ կյանքի կոչվի, եթե ավելի լուրջ առարկություններ չկան, ասենք, չգիտեմ, բյուջեն չի հերիքում, կամ չգիտեմ, դա կխաթարի մեր պետության անվտանգությանը, տենց բաներ չկա, եկեք ընդունենք, եթե ինչ-որ խնդիրներ կան, մինչև առաջինից երկրորդ ընթերցում էլ դնենք, ավելի քննարկենք, նոր առաջարկներ անենք, ընդլայնենք, բայց եկեք առաջինով ընդունենք, գնանք, որովհետև ընդհանուր ես նայում եմ լուրջ տարաձայնություններ, առարկություններ չկան։ Շնորհակալություն։